Հայաստանը Վիետնամի հետ տնտեսական գործակցության մեծ հնարավորություններ է տեսնում։ Վիետնամցի տասնյակ գործարարներ են այդ երկրի խորհրդանի նախագահի գլխավորությամբ այցելել Հայաստան։ Բավականին մեծ պոտենցիալ կա, որը կարելի է օգտագործել, հատկապես Հայաստանից ալկոհոլի, տարբերքերի, տարբեր այլ տեսակի արտադրանքների, բարձր տեխնոլոգիաների, կրթության, գիտության ոլորտներում ապրանքաշրջանառության և ծառայությունների արտահանման և ներմուծման տեմպերի զարգացումը։ Բազմահազար վիետնամցի ուսանողներ սովորել են հայկական բուհերում, փոխադարձաբար նաև կրթական, գիտական միջավայրերում եղել են փոխգործակցություն։ Կարևորում եմ երկու երկրների միջև հարաբերությունների ակտիվացումը, տնտեսական կապերի ընդլայնումը, գործարար շրջանակների համագործակցությունը և նոր նախաձեռնությունների իրականացումը։ Մեր երկրների տնտեսությունները շատ նմանություններ ունեն և փոխադարձ աջակցում են միմյանց։ Թեև երկու երկրների համագործակցությունը վերջին ժամանակներում ուշագրավ արդյունքների է հասել, սակայն ինչպես նշեց Հայաստանի ազգային ժողովի փոխնախագահը, դեռևս մեծ ներուժ կա, որը պետք է արդյունավետ օգտագործել։ Հայաստանի կառավարության անդամները, Վիետնամի գործադիր և օրենսդիր իշխանությունների ներկայացուցիչները և հայ ու վիետնամցի գործարարները քննարկել են տնտեսական տարբեր ոլորտներում նոր նախաձեռնությունների իրականացման հեռանկարները։ Վիետնամը ԵԱՏՄ-ի հետ ունի ազատ առևտրի պայմանագիր, որը կարող է նպաստել Հայաստանի հետ արդյունավետ համագործակցությանն ու ներդրումների ավելացմանը, վստահ է էկոնոմիկայի փոխնախարարը։ Իրական մեր վիետնամցի գործընկերները հետաքրքրված են ավելի լայն սպեկտրով մեր արտադրանքի, ինչպես սննդի արդյունաբերություն, մետալուրգիա, նրանք հետաքրքրված են նաև խմիչքների արդյունաբերությամբ, հետաքրքրված են նաև туриզմով, IT ոլորտով, այսինքն նրանց հետաքրքրությունների շրջանակը բավականին լայն է, սպեկտրն լայն է եւ դա հիմք է տալիս մտածելու, որ կարող ենք տարբեր ոլորտներով բավականին լավ համագործակցություն ձեռք բերել նրանց հետ եւ ունենանք բավականին լավ ցուցանիշներ։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանն ու Էստոնիայի արտգործնախարար Մարգուս Ցաքնան քննարկել են երկու երկրի միջև ոլորտային գործակցության ընթացքն ու զարգացման հնարավորությունները, ընդգծելով հատկապես թվայնացման, կիբերպաշտպանության եւ արհեստական բանականության կարգավորման ուղղություններով փորձի փոխանակման եւ համատեղ ծրագրերի անհրաժեշտությունը։ Հայրապետյանն այնուհետև մասնակցել է Էստոնիայի արտգործնախարարությունում կազմակերպված քննարկումների, որոնց ընթացքում ներկայացվել են թվային կառավարման առաջատար փորձերը, սկսած հարկային եւ մաքսային ավտոմատ համակարգերից մինչեւ արհեստական բանականությամբ ղեկավարվող սոցիալական ապահովության եւ արդարադատության հարթակներ։ Բանկերը պատրաստ են գումար տրամադրել ՓՄԶ-ներին ֆինանսավորման խոստումը բիզնեսին հասցնելու նպատակով Բանկերի միությունն ու Կենտրոնական բանկը միասին նախաձեռնել եւ սկսել են գործարարների հետ յուրաքանչյուր մարզում հանդիպում քննարկում։ Առաջինը Արագածոտն է։ Ըստ վիճակագրության Հայաստանի ֆինանսական ամբողջ համակարգը տարվա վերջի դրությամբ ՓՄԶ-ներին բաշխել է 1.6 տրիլիոն դրամ վարկ։ Առևտրային բանկերն իրենց սեփական միջոցներին զուգահեռ տրամադրում են նաև հատուկ փոքր ու միջին ձեռնարկությունների հզորացման համար պետական խողովակով երկիր եկող գերմանական KfW եւ եվրոպական ներդրումային բանկերի կապիտալից։ Այդ գումարից ամենաշատը Երևանի բիզնեսներն են օգտվում ճյուղերից առևտուրը, արտադրության եւ գյուղատնտեսության բաժինները 13% են։ Մեր մնացորդային վարկային պորտֆելը 258 միլիարդ է եւ ՓՄԶ վարկային պորտֆելը կազմում է 174 միլիարդ դրամ եւ մենք առանձնացրել ենք Արագածոտնի մարզում ՓՄԶ վարկերի ծավալը, որը ներկայիս կազմում է 15.7 միլիարդ դրամ։ Հայաստանի պտուղն ու բանջարեղենը հիմնականում ստացվում է Արարատից ու Արմավիրից, այս մարզերի դաշտերի բերքը ոչ միայն կերակրում է երկիր, այլև հասնում արտասահմանցիների սեղաններին։ Տնտեսական այս ներուժի պայմաններում Արարատյան դաշտում ոռոգումը շարունակում է խնդիր մնալ։ Թեև պետական ծրագրերով ջրամբարներ եւ ենթակառուցվածքներ են նորոգվում, կաթիլային համակարգեր ներդրվում, սակայն խնդիրներ դեռ կան, որոնց մեղմանն է ուղղված ոռոգման գյուղատնտեսության զարգացումը Արարատի եւ Արմավիրի մարզերում ծրագիրը, որով էկոնոմիկայի նախարարությանը տրամադրվում է տեխնիկական աջակցություն։ Ծրագիրը Վեդիի ջրամբարի կառուցման զուգահեռ է իրականացվում, աջակցելով կառավարությանը մշակել խելացի գյուղատնտեսության արդյունավետ քաղաքականություն։ Ընտրել ենք մի քանի արժեշղթաներ, մասնավորապես կորիզավորներ, սեղանի խաղող, բանջարեղեն ու ջերմատներ։ Դասընթացին ներկայացվել են նաև ագրոպարենային արժեշղթաների վերլուծության հիմնական տարրերը, ռազմավարական գործիքները, որոնց վերաբերյալ փորձագիտական համայնքի հետ քննարկումներ ու գործնական վարժություններ են իրականացվել։ Ոռոգվող գյուղատնտեսության զարգացումը Արարատի եւ Արմավիրի մարզերում ծրագիրը ֆինանսավորում է Եվրամիությունը, իրականացնում զարգացման ֆրանսիական գործակալությունը, էկոնոմիկայի ու տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունների հետ համատեղ։
Լոնդոնի բորսայում Brent ապրանքանիշի հունիսի մատակարարումների ֆյուչերսների գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ նվազել է 0.1%-ով, կազմելով բարելի դիմաց $74.42 ցենտ։ Նյու Յորքի ապրանքային բորսայում WTI տեսակի նավթի մայիսի մատակարարումների ֆյուչերսային գինը նախորդ օրվա բորսաների փակման պահի ցուցանիշի համեմատ իջել է 0.1%-ով, կազմելով բարելի դիմաց $71.15 ցենտ։ Ոսկու միջազգային գինն աճել է 0.1%-ով եւ մեկ ունցիայի դիմաց կազմել $3149։ Բիտքոյնի արժեքը վերջին մեկ օրվա դրությամբ իջել է 0.7%-ով եւ կազմել մեկ հատի համար $84612։ Հայաստանի կենտրոնական բանկը տեղեկացրել է, որ ապրիլի 2-ի տվյալով ամերիկյան դոլարը միջինն արժեցել է 391 դրամ 16 լումա, եվրոպական արժույթի գինը կազմել է 422 դրամ 18 լումա, ռուսական ռուբլու արժեքը սահմանվել է 4 դրամ 64 լումա։